Շնորհակալ եմ, Սիվիկ եմ, Դավիթ Լևոնյան։ Պարոն վարչապետ, խոսեցիք նեգատիվ անիվից, արդյոք ինչ-որ այլ երկիր կամ կայսրություն է պտտեցնում այդ նեգատիվ անիվը, թե ոչ, հատկապես որ նշում եք օտարերկրյա ազդեցության գործակալների մասին, եւ շարժումը, որը սկսել է Բագրատ Գալստանյանը շարժվելով Ռոբերտ Քոչյանի ղեկավարած Դաշինքի մի շարք անդամներով, որքանով է համապատասխանում այդ այլ երկրի շահերին։ Գիտեք, ես արդեն եկեք ես շարժման եւ անձերի մասին չխոսեմ, ես ուրիշ բան եմ ասում։ Ասում եմ, օրինակ, մարդիկ ասում են, սահմանազատումը դադարեցրեք։ Ես ասում եմ, որ սահմանազատումը եւ այն գործընթացը, որ տեղի ունենում են պայմաններում, երբ որ մենք ասել ենք, որ Հայաստանի Հանրապետությունը ունի անվտանգային երաշխիքների կարիք, եւ այդ անվտանգային երաշխիքները մենք մեր ձեռքով պետք է ստեղծենք։ Եվ սահմանը, դելիմիտացիան, սահմանազատումը այդ երաշխիքներից է, որը մենք հիմա ստեղծում ենք, հասկանում եք։ Հիմա ես չեմ ասում, ասում եմ, եթե ենթադրենք, մենք ասենք շատ լավ, դադարեցնում ենք սահմանազատումը, ի՞նչ տեղի կունենա։ Տեղի կունենա պատերազմ։ Պատերազմի արդյունքը, լավ, սենց ասեմ, հնարավոր է կանխատեսել։ Կամ ինչի համար տեղի ունենա պատերազմ, հասկանում եք։ Ինչի տեղի ունենա պատերազմ, եթե մենք ունենք հնարավորություն մեր լեգիտիմ սահմանը եւ նրա անվտանգությունը ապահովել։ Բայց այսօր շատերին թվում է, թե տեսեք, ես ասեցի, ոնց որ թե կիսատ մնաց խոսքս։ Մենք սա Ադրբեջանի սիրույն ենք անում։ Մենք այս սահմանազատումը անում ենք Հայաստանի Հանրապետության սահմանը ֆիքսելու համար։ Եվ երբ որ 2020 թվականի նոյեմբերի 9-ին ես ասել եմ, ձեռքերս կկտրեմ, բայց չեմ անի, ես հենց այդ պատճառով եմ ասել, որովհետև դրանով ոչ սահմանն է ֆիքսվում, ոչ անվտանգային երաշխիքը ձևավորվում։ Իսկ այսօր մենք շահագրգռված ենք, որ այդ պրոցեսը տեղի ունենա, որովհետև ֆիքսվում է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքի մեկնարկի կետը, և անվտանգային երաշխիքը որոշակի ձևավորում, այդ պրոցեսը սկսել է, և մենք տեսնում ենք հեռանկարը։ Ես ասեցի նաև, որ 2018 թվականից իմ զգացողությունը փակուղին է, շատ արագ, այդ էյֆորիկ տրամադրությունները շատ արագ ձևափոխվել են փակուղու տրամադրությունը, որովհետև ակնհայտ է եղել, որ ես կոնկրետ ոչ կարամ առաջ գնամ, ոչ հետ, ոչ աջ, ոչ ձախ։ Եվ ես բոլոր աղետալի պատմությունների միջով անցնելով մենք ի վերջո հասել ենք մի տեր, որ հորիզոն է բացվել դիմացներս։ Այդ չի նշանակում, որ այդ հորիզոնի ճանապարհը, դեպի թե հորիզոն տանող ճանապարհը, այդ հորիզոնին երևում է Հայաստանի ինքնիշխանությունը, անվտանգությունը, պետականության լինելիությունը, անվտանգային երաշխիքներն են երևում լեգիտիմության հենքի վրա։ Բայց դա չի նշանակում, այդ ճանապարհը գորգեր ուղեգորգա փռած այդ ճանապարհը, ոչ, դա դժվար ճանապարհ է, բայց տեղ կա գնալու, հասկանում եք, հեռանկար կա, պլան կա, ծրագիր կա, եւ ծրագիր եւ հայեցակարգ կա, այս է հայեցա, բայց ինչի եմ այսօր եկել ձեզ կարա հարցակի, չէ, այսքան պատմության մեջ եկելա բանա, հայեցակարգա ներկայացնում, դրա համար ներկայացնում, ցույց տալու համար, թե ինչ հորիզոն է բացվել։ Եվ մենք ուր ենք առաջնորդում մեր երկիրը։ Եվ դա է։ Եվ հիմա կապը ուրիշ երկրների հետ։ Ես հիշում եք, որ ՀԱՊԿ-ի հետ մեր ամենամեծ խնդիրներն էր, որ իրանք ուզում են գան որպես ոչ թե դաշնակից, ինչպես նախատեսված է, այլ խաղաղապահ կան Հայաստանի Հանրապետության համար։ Իսկ խաղապահի համար ինչ է հարկավոր? Պատերազմը հարկավոր։ Իսկ այս իրադրության մեջ երբ է հնարավոր պատերազմ? Երբ որ մենք հրաժարվենք սահմանազատումից։ Իսկ ովքեր պահանջում են հրաժարվել սահմանազատումից, այդտեղ է շղթան փակվում։ Եվ սա տրամաբանական շղթա է, ոչ ավել,
բայց ոչ էլ պակաս։